Թևանյան, ընդդիմությանն էլ մեղադրում է նրա համար, որ մշտապես բարձրաձայնում եք, խոսում եք խնդիրների մասին, բայց օրինակ գնում եք, դրոշ եք տարբեր հատվածներում Հայաստանում դնում, դրանից ավել ոչինչ չեք անում։ Եվ հանրահավաք տեղի ունեցավ օրեր առաջ, որը այնպես չի, որ անցկացվում է ամենօրյա կամ ամենշաբաթյա ռեժիմով, ասում են, այսինքն խնդիրների մասին խոսում եք, բայց այնպես չի, որ հստակ որևէ քայլ եք անում։ Ես հասկանում ձեր հարցի ենթատեքստը, դրա համար ասեցի, որ մենք այո, ունենք նաև արդյունավետ գործելու խնդիր։ Դրոշը տեղադրել է զուտ խորհրդանշական նշանակություններ, եւ մենք հիմա փորձնա ցույց տվեց, որ հենց ճիշտ ենք արել, որովհետեւ դրանով մեսիջն ենք տվել եւ մեր ժողովրդին եւ ամբողջ աշխարհին։ Ինչ վերաբերում է քայլերին, այո, մենք պետք է կազմակերպվենք ճիշտ եւ այնպես անենք, որ արդյունք ունենանք։ Եվ զուտ միայն հանրահավաքով չլինի, իհարկե փողոցային պայքարը պետք է ակտիվացվի, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ այս իշխանությունները, երբ որ վախեցնում են պատերազմով մեր ժողովրդին, իրականում դրա տակ պետք է հասկանալ այն, որ քանի որ մենք ակնհայտ տեսել ենք, որ օպերատիվ կապ կա Հայաստան-Թուրքիա, Հայաստան-Ադրբեջան իշխանությունների միջև, այս իշխանության լկտիության մակարդակի վրա չկասկածելով եւ այսպես հակահայկական քաղաքականության վարելու վրա չկասկածելով, ես չեմ կասկածում, որ իրենք համապատասխան իրավիճակում նույն Թուրքիային ու Ադրբեջանին խնդրելու են, որպեսզի սահմանային միջադեպեր լարվածություն առաջացվի, որպեսզի իրենք հայ ժողովրդի վրա վաճառեն, որ տեսեք պատերազմ է լինելու, եթե ներքին ցնցումներ լինեն։ Մենք ցնցումներ չենք ուզում, բայց մենք այնպես ենք անելու, որ օղակը կամաց-կամաց սեղմելով, Հայաստանին վնաս չտալով, կեղտաջրի հետ երեխային էլ չնետելով, հասնենք փոփոխությունների։ Եվ մենք շատ լավ գիտենք, թե այս իշխանությունը ինչի ընդունակ, եթե հիշում եք Դուշանբեից հետո, երբ որ միջադեպեր եղան սահմանային, Նիկոլ Փաշինյանը ուղիղ մեղադրեց դրան արցախցիներին, ասաց Արցախում կան դավադիր ուժեր, որոնք պատերազմ են կռիվ են հրահարում, սահմանային միջադեպեր են հրահարում, որ Հայաստանի իշխանությունը, կառավարությունը վարքաբեկեն։ Այսինքն մարդու մտածողության կեղտոտության աստիճանը այնքան է, որ իր մտքով այդպիսի բան է ասում։ Հիմա իր մտածողությունից ելնելով, ես ասում եմ, որ չի բացառվում, որ ինքը Թուրքիային ու Ադրբեջանին խնդրի միջադեպեր իրականացնել, երբ որ քաղաքական լայն ցնցումային պրոցեսներ գնան։ Դրա համար մենք այս պրոցեսը տանելու ենք, այնպես ենք հաշվարկելու, որ այդ խնդիրը չկարգավորի։ Ռեպլիկները չեմ հասկանում, ճիշտ ասած, հետո կասեմ։ Հարգել լրագրող, 1 րոպե, ձեր հարց տալու ժամանակը կգա, 1 րոպե։ Չէ, մենք չենք ասում, որ դա չենք անելու։ Մենք ասում ենք, նայեք, Նիկոլ Փաշինյանի համար Մեկ րոպ, էլի հարգելի լրագրող, հարց տալու ժամանակ ունենք։ Քաստ է Հայաստանում ինչ կլիներ։ Մենք ասում ենք, մեր համար թքած չի Հայաստանում ինչ պետք է լինի, եւ պետք է ամեն ինչ անենք, որ իշխանապողություն լինի։ Հաշվարկներ անելով, մնացածը արդեն պրոցեսը ցույց կտա։ Մենք այս ամեն ինչը հաշվի առնելով ոչ թե ասում ենք, քանի որ ցնցում կլինի, իշխանապողություն պետք չի։ Իշխանապողությունը պետք է անել մաքսիմալ այնպես, որ Հայաստանն ու Արցախը չվնասվեն, ինչը նշանակում է գրագետ քայլեր, հետևություններ անել նախկինի փորձից, եւ ամեն ինչ անել, որ այս պատուհանները հեռանան։ Չէ,